Իրավախախ տուն կատարած անձանց վերականգնողական կենտրոն և Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության իրավաբանական ինստիտուտ պետական ոչ առևտրային կազմակերպությունները միացման ձևով վերակազմակերպելու, ինչպես նաև իրավաբանական ինստիտուտի անունը անվանումը վերանվանելու վերաբերյալ կառավարության որոշման նախագծերը։ Պարոն Վարչապետ, սա ներկայացվում է կատարումը ձեր հանձնարարականի և պետական ոչ առևտրային կազմակերպությունները միացվում են վերանվանման արդյունքում, մենք ունենում ենք իրավական կրթության և վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպությունը, որի արդյունքում բյուջետային միջոցներ կտնտեսվեն մոտավորապես 115 միլիոն դրամ, և արդյունքում այդուհետ նաև նախատեսվում է իրականացնել հետևյալ քայլերը. Այդ պոակը կդառնա հիմնադրամ, հնարավորություն, որպեսզի ստեղծենք նաև ներգրավել օրենքով չարգելված այլ միջոցներից, բացի բյուջետային միջոցներից, դրամական միջոցներ, և նաև այնուհետ այդ հիմնադրամին կմիավորվի աջակցություն դատապարտցալին հիմնադրամը, և դրա արդյունքում ևս կխնայվեն որոշակի բյուջետային միջոցներ։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ է։ Հարցեր, առաքություն չկա, ընդունված է, հաջորդ հարցը խնդրեմ։ Եթե թույլ տաք 20-րդ և 21-րդ հարցերը զեկուցեմ միասին։ Խնդրեմ։ Սա ևս, պարոն Վարչապետ, ի կատարումը ձեր հանձնարարականի, իսկ ավելի ճշգրիտ դա հանձնարարականի շարունակությունն է, խոսքը վերաբերում է միասնական պատուհան կամ միասնական օպերատորների կողմից մատուցվող ծառայություններին, շղթային ավելանում է ևս մեկը, խոսքը վերաբերում է կառավարության նարնթեր ոստիկանության կողմից մատուցվող հետևյալ գործառույթներին, առաջինը տրանսպորտային միջոց նկատմամբ սեփականության իրավունքի պետական գրանցման վկայականի փոխարեն նոր վկայական տրամադրելուն, կորած հաշվառման վկայագրի փոխարեն նոր վկայագրի հատկացմանը, մաշված անընթերնելի դարձած հաշվառման համարանիշերի փոխարեն նույն հավաքածուն պարունակող նոր համարանիշերի տրամադրումը և նաև տրանսպորտային միջոցի հաշվառման միջազգային վկայագրի տրամադրումը։ Այս գործառույթները հնարավորություն կլինի քաղաքացիներին այս որոշումներն ուժի մեջ մտնելուց հետո ստանալ նաև միասնական օպերատորների կողմից։ Գործընթացը շարունակվելու է հաջորդիվ նաև կրկին գործառույթների մասով։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, հարցեր, առարկություններ։ Մենք դեռ մոնիտորինգ չունենք, չէ՞, Տիկին Հովանեսյան, ինչպես են աշխատում այդ նոր կետերը։ Պարոն Վարչապետ, մենք անմիջապես բացումից հետո նախորդ ուրբաթ օրը մենք ունեինք արդեն 2 շաբթի և 3 շաբթի օրերին քաղաքացիներ, որոնք օպերատորներին դիմել էին, օրինակ չդատվածության վկայական ստանալու համար, անհատ ձեռնարկատեր գրանցվելու համար, բայց ամփոփ մոնիտորինգ ուղղակի 5 օրվա համար դեռևս չունենք, մի փոքր ժամանակ անց կամփոփենք և կներկայացնենք։ Շատ լավ, շնորհակալություն։ Հարցեր, առարկություն չկան, ընդունված է, 25-րդ հարց խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, օրակարգային 25-րդ հարցով ձեր քննարկմանը ներկայացվում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կանոնակարգ, Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության կառավարության եզրակացությունը։ Հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք նշել, որ եզրակացությունը ներկայացվում է ազգային ժողովի կանոնակարգ օրենքի այն տարբերակի վերաբերյալ, որը պաշտոնապես ներկայացվել է Հայաստանի Հանրապետության կառավարություն։ Ես մեր դիտողությունները կամ կառավարության եզրակացության մեջ տեղ գտած առաջարկությունները կբաժանեի 2 խմբի։ Առաջին խումբը դրանք որոշակի վրիպակներ, տեխնիկական ուրեմն թերություններ են կամ հարցեր, որոնք ուղված են կառավարություն ազգային ժողով կապի առավել ճկուն դարձնելուն, և երկրորդ խումբ առաջարկություններ, առավել կարևոր առաջարկությունները, որոնք մեր կարծիքով ըստ էության հակասում են կամ որոշակի խնդիրներ են առաջացնում Հայաստանի Հանրապետության սահմանադրության տարի և ոգու հետ։ Հարցեր, առարկություններ, խնդրեմ, պարոն Ջավադյան։ Խնդրում եմ մեր դիտողությունները հաշվի առնել, ես հիմա չեմ հարցնում ամբողջ։ Եթե թույլ տաք, մենք պետական մարմիններից ունենք այլ առաջարկություններ, գլխավոր դատախազությունից ունենք, կենտրոնական բանկից ունենք առաջարկություններ, դրանք համապատասխանաբար կլրամշակվեն, արդեն իսկ որոշ մասը արտացոլված է եզրակացության մեջ, մնացածը ևս կարտացոլվի և կուղարկվի ազգային ժողով։ Շատ լավ, խնդրեմ։ Նորոշապետ, մի փոքրիկ դիտարկում, պարզապես չի ցանկանա, որ այս տեսքով մի մասը դուրս գար, խոսքը վերաբերում է նախագծի տերը ազգային ժողովի մշտական հանձնաժողով լինել։ Մի փոքր պետք է էքսկուրս անել, նախկին սահմանադրության համաձայն գործող կառավարություն իրավունք ունի պահանջելու, որ իր կողմից ներկայացված նախագծերը ընդունվեն բացառապես իր կողմից ընդունելի փոփոխություններով։
Այս նորմը անցած տարվա սահմանադրությամբ դուրս է եկել, եւ այդ նորմը այլևս չկա, եւ դա պահպանվել է բացառապես 5 օրենքների համար։ Մնացած օրենքների դեպքում նշանակում է, որ կառավարությունը նման իրավունք այլևս չունի, չի կարող նման պահանջ դնել, եւ նախագծի տերը այլևս այսուհետև լինելու է ազգային ժողովի մշտական հանձնաժողովը, եւ այդ կարգավորումները հենց բխում են սահմանադրությունից։ Սրա հետ կապված ինքն այդ մասը կառաջարկեի, որ խմբագրվեր այդ մասը։ Ինչ վերաբերվում է արտահերթ նիստեր հրավիրելուն, ապա երկու, չասեմ, իրար մրցակցող նորմեր կան, ես համաձայն եմ, որ այն ձևակերպումը, որը կա, որ բացառապես շրջանառության մեջ դրված նախագծերը կարող են ներկայացվել որպես արտահերթ նիստի օրակարգ ընդգրկել, սա անշուշտ կառավարության ճկունությունը էականորեն փոքրացնելու է, բայց այն, որ արտադիր պետք է լինի, որ մշտական հանձնաժողովը քննարկի այդ նախագծերը, այսինքն այս մասը, սահմանադրական այս նորմը վերաբերվում է թե հերթական և թե արտահերթ նիստերի ժամանակ քննարկվող նախագծերին, ուստի կարող էր առաջարկվել, որ պետք է արտահերթ նիստը հրավիրվի այնպիսի ժամանակում, որպիսի հանձնաժողովը, այնպիսի ողջամիտ ժամանակում, որպիսի հանձնաժողովը հնարավորություն ունենա այդ ամբողջը քննարկել։ Կարագ դեպքում մենք ունենանք նման հակասություններ։ Ես այստեղ ուղղակի որպես ոչ թե աշխատակազմի ղեկավար եմ ես դիտարկումներ անում, այլ սահմանադրական հանձնաժողովի անդամ, որտեղ այս ամբողջը քննարկվել է նաև այդ շրջանակում։ Շատ լավ, այսօր ռեկորդ խփելու հնարավորություն ունենք, համ հայտարարություն արեցինք, համ կարճ կառավարության նիստ կանեինք, եթե Տիկին Հովանեսյանի և պարոն Թովմասյանի դեպատը երկար չլներ, ով ինչ ասելիք ունի, հարցեր, առարկություններ, խնդրեմ։ Պարոն վարչապետ, պարոն Թովմասյանը շատ ճիշտ է նշում, որ սահմանադրությունը այդ մասով փոխվել է, եւ իսկապես եթե կան օրենքներ, որոնք անպայման, որոնք բացառիկ իրավասությանը չեն պատկանում կառավարությանը, կառավարությունը չունի իրավունք պնդելու, որ միայն իր համար ընդունելի ուղումներով դրվի նախագիծը, բայց դա ամենևին չի նշանակում, որ կարգավորումը, որ առաջարկում է կանոնակարգ օրենքում, ընդունելի է, որովհետեւ կանոնակարգումը ոչ թե հարցը տեղափոխում է ազգային ժողովի լիագումար նիստ, որտեղ պետք է առաջարկությունները քվեարկվեն, այլ հարցը փակում է հանձնաժողովի մակարդակով։ Այսինքն բավական է հանձնաժողովում քվեարկվի ինչ որ մի առաջարկություն և հանձնաժողովը կողմ լինի, վերջ, այլևս այդ հարցը ազգային ժողովի քննարկման առարկա չէ։ Այս մասն է, որ անընդունելի է, որովհետև սա է, որ խաթարում է օրենսդրական նախաձեռնության իրավունքը։ Եթե կա կոնֆլիկտ հանձնաժողով և օրենսդրական նախաձեռնության հեղինակ, կոնֆլիկտի լուծողը ոչ թե հանձնաժողովը պետք է լինի, այլ ազգային ժողովը։ Բարո չափեր, իրոք շատ բան։ Դուք ուզում եք մասնագիտական դեպատը բերել։ Չեմ ուզում։ Իրար ասում, մյուսները մասնակից են։ Առանձին նստեք, խոսեք, հարցեր, առարկություններ կա զեկուցողին։ Առանձին էլ ամենաերկար զեկույցներ իմ երբևէ, ահա։ Շատ լավ։ Հարցեր, առարկություններ չկան։ Ընդունված է, հանցանք հաջորդ հարցին։ Ի տարբերություն նախորդ հարցի, թեև ասելիք շատ կա, բայց կլինեմ հակիրճ, խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորի գործունեության երաշխիքների մասին օրենքի նախագծին։ Մեր եզրակացությունը, կարծում եմ, եւ մեր տեղեկություններով այստեղ որոշակի փոփոխություններ լինում են, որ փոփոխությունները արդեն իսկ արվել են։ Մի քանի դիտարկում, մասնավորապես, որ եթե խոսում ենք գործունեության երաշխիքների մասին, գոնե կրկնակիությունը բացառենք, իրավունքների պարտականությունների հատվածը չբերենք գործունեության երաշխիքների դաշտ, եւ իրականում այն երաշխիքները, որոնք կան, ամբողջությամբ արտացոլենք այս օրենքում, որովհետեւ մենք պահպանել ենք այդպես երկակիությունը։ Մի մասը կանոնակարգ օրենքում է, մի մասը այս օրենքում է, մի մասը ինչ որ աշխատակարգում է, ու երաշխիքները ինչի վերաբերում կանոնակարգ օրենքին։ Մյուս մասն էլ կանոնակարգ օրենքի մեջ ներառված է, այնպես որ երկար չեմ խոսի, խնդրում եմ հաստատել։ Պարոն Թովմասյան, խնդրեմ։ Հարցեր, առարկություն չկա, շնորհակալություն, ընդունված է,